turn it up. Ողջույն, եթերում կորներն է եւ ձեր հաղորդավար Սամվել Սուկասյանը։ Կարճատև դաթարից հետո վերադառնում ենք եթեր։ Կարոտել եք, մենք էլ։ 1 2 3 4 5 6 7 8 9 Համարային արձակուրդներից հետո վերադարձանք հավես տեսանյութով։ Սթրիթբոլ ձևաչափով համադրելով Նենսի Ավեսյանի եւ Հայկ Ֆրիսթայլի ֆուտբոլային հմայքն ու հմտությունները։ Պատրաստ եք, դե վայելեք։ Կեսից պարզվեց, որ հետաքրքիր հյուր ունենք։ Դիտարժան ֆրիսթայլն արժանիորեն դիտում էր են կլիպի մեջի սիմպո տղեն։ Դավիթ Մանոյանը, ով ի դեպ մենակ չէր։ Իսկ հետո եկավ բոմբաստիկ չելենջի ժամանակը։ Հայկ ֆրիսթայլ վերսուս Նենսի Ավեսյան։ Ժական ֆրիսթայլ ցերեկոից հետո վայելում ենք մեր գործընկեր 379-ի հայկական արտադրության սառը եւ համեղ գարեջուրը։ Եթերում Կորներն է։ Ստոպ։ Գոլեկո։ Արված եւ նորից չի կարողանում գրավել դարպասը, սա ինչ արված է։ Այս անգամ էլ անչափ մոտ էինք Եվրոպա լիգայի խմբային փուլին, բայց չստացվեց։ Արարատ Արմենիայից եւ Ալաշկերտից հետո նշանակությամբ երկրորդ եվրոպական ակումբային մրցաշարի պլեյոֆից դուրս մնաց Փյունիկը, որը բավականին ուժեղ Տիրասպոլի Շերիֆին պարտվեց միայն հետխաղային 11 մետրանոցներով։ Փոխարենը Եղիշե Մելիքյանի գլխավորած թիմը պայքարը շարունակում է կոնֆերենցիաների լիգայի խմբային փուլում, որի առաջին տուրում հյուրընկալվեց խմբի ֆավորիտին՝ շվեյցարական Բազելին։ Ուժեղ մրցակցի դեմ արտագնա խաղում Հայաստանի չեմպիոնը բավականին լավ տպավորություն թողեց, սակայն պարտվեց 1-3 հաշվով։
Բազելը բացեց հանդիպման հաշիվը 23-րդ րոպեին, 11 մետրանոց հարվածով, ինչին Փյունիկցիները պատասխանեցին 4 րոպե անց։ Բազմակայլ կոմբինացիան դիպուկ հարվածով եզրափակեց Եվրագավաթների խմբային փուլում հայկական ակումբի կազմում գոլ խփած առաջին հայ ֆուտբոլիստը՝ Արտակ Դաշյանը։ Երկրորդ խաղակեսում Բազելն այնուամենայնիվ կարողացավ օգտագործել իր սակավաթիվ գոլային պահերից 2-ը և 3-1 հաշվով հաղթանակ կորզեց։ Վերջնամասում Սենտ Յակոբս Պարկում հայկական old school նոստալգիա էր։ Փոխարինման մտան աստիճանաբար լավ մարզավիճակ հավաքող Ալեքսանդր Կարապետյանը և վնասվածքից ապակինված Արաս Օզբիլիսը։ Արդեն սեպտեմբերի 15-ին Փյունիկը կընդունի Տիգրան Բարսեղյանի Բրատիսլավայի Սլովանին, որն առաջին տուրում գոլազուրկ ոչ ոքիով ավարտեց լիտվական Ժալգիրիսի հետ տնային հանդիպումը։ Մենք պատրաստ ենք այս գրուպայում, մենք ամեն ինչ անել դուրս գալու համար։ Շատ դժվար կլինի, պարզա, բայց սա այդ գրուպան չի, որ անհնար լինի։ Ուշադրություն մրցույթ։ Այս թողարկման YouTube-յան մեկնաբանություններում նշիր, թե քո կարծիքով ինչպես կավարտվի Փյունիկ Սլովան հանդիպումը և որտեղ է Երևանյան ակումբը կգրավի կոնֆերենցիաների լիգայի իր խմբում։ Պատահականության սկզբունքով ընտրված հաղթողը կստանա Մակրոնի այս գնդակը։ Մրցույթի վերջնաժամկետը սեպտեմբերի 18-ն է, ժամը 18:00-ին։ Վարազդատ Հարոյանը կամ պարզապես Սուպեր Վատոն դարձավ 30 տարեկան։ Շնորհավորում ենք Հայաստանի ազգային հավաքականի ավակին Հոբելյանի կապակցությամբ։ Մաղթում ենք քաջ առողջություն և նորանոր հաղթանակներ։ Ուրախություն մեր ազգի։ Եկեք Վատոյի գլխավորությամբ բաժակ բարձրացնենք արտերկրում մեր երկրի պատիվը բարձր պահող ֆուտբոլիստների համար։ Ուզում ես ասես, հայերը դրսում խորագրի ժամանակն է։ ԲԿՄ-ից ԲԿՄ-ա Չերեզ Աշտարը Արարատ Արմենիա։ Մեր ֆուտբոլի գլխավոր տաղաններից Ժիրայ Շաղոյանը, ով վարձավճարով հանդես էր գալիս Երևանի ԲԿՄ-ում, Արարատ Արմենիայից տեղափոխվել է Սոֆիայի ԲԿՄ-ա։ Կարծում ենք, որ բավականին ուժեղ թիմում ու ավելի բարդ եւ ուժային Բուլղարիայի առաջնությունում հանդես գալը պետք է նպաստի Շաղոյանի աճին։ Ամեն ինչ Ժիրոյի ձեռքերը ոտքերում է։ CSKA is my new home. I came to play for you. Էդուարդ Սպերցյանը Ռուսաստանի ընթացիկ առաջնության լավագույն ֆուտբոլիստներից է։ 22-ամյա կիսապաշտպանը նախ գոլային փոխանցման հեղինակ է դարձել Օրենբուրգի դեմ խաղում, ապա դուբլե ձևակերպել Տորպեդոյի հետ դիմակայությունում, ինչից հետո գրավել է նաև Սոչիի դարպասը։ Հովանես Համբարձումյանն իր հերթական գոլն է խփել Կիպրոսի Անորտոսիսի կազմում, գրավելով Կարմիոտիսայի դարպասը։ Անչափ նման էր Լեհաստանի հավաքականի դարպասը Հովոյի խփած գոլին։ Սարգիս Ադամյանն իր առաջին պաշտոնական գոլն է խփել գերմանական Քյոլնի կազմում, Բունդեսլիգայի խաղում գրավելով Վոլֆսբուրգի դարպասը։ Էդգար Բաբայանը բացել է իր գոլերի հաշիվը դանյական Ռանդերս վերադառնալուց հետո, սլալոմային անցումով գրավելով Լյունգբյուի դարպասը։ Լուկաս Սելարայանն իր հերթական գլուխ գործոցն է արարել ԱՄՆ-ում։ Մեր հավաքականի կիսապաշտպանը Կոլամբուս Քրյուի կազմում գրավել է Մոնրեալի դարպասը։ Վնասվածքից ապակինված Նորբերտո Բրիասկո Բալեկյանը 2022-ին առաջին գոլն է խփել Բոկա Խունիորսի կազմում, Կոլոնի դեմ հաղթական խաղում։ Տիգրան Բարսեղյանը 2 հաղթական գոլ է խփել Բրատիսլավայի Սլովանի կազմում։ 2 խաղերում էլ Սլովակիան ներկայացնող ակումբը հաղթել է նվազագույն հաշվով։ Հայկական Հալքը նախ գլխի հարվածով գրավեց Ռուժոմբերոկի դարպասը, ապա 3 միավոր բերեց Սլովանին Դուկլայի դեմ խաղում։ Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Արշակ Կորյանը տեղափոխվեց Վլադիկավկազի Ալանյա, դառնալով մեր ազգային թիմի թեկնածու Արթուր Գալոյանի թիմակիցը։ Նորամուտի խաղում 27-ամյա Կորյանը գրավեց Կուբանի դարպասը, հաղթանակ պարգևելով Ալանյային։ Ես էլ եմ իմ ախպորոսածի ծուսը։ Ասաց Արթուր Գալոյանը եւ նույնպես դարձավ գոլի հեղինակ՝ գեղեցիկ Տուգանայինով խոցելով Ուլյանովսկի Վոլգայի դարպասը։ Եթերում կորներն է։ Կանդրադառնանք հայկական ֆուտբոլի համար նշանակալի եւս երկու իրադարձությունների։
Կապանում տեղի ունեցավ աննախադեպ ֆուտբոլային դերբի, որում Գանձասարը երկու անպատասխան գնդակ ուղարկեց Սյունիքի դարպասը։ Լեպլեցուն տրիբունաներ տոնական մթնոլորտ։ Եվս մեկ անգամ ուրախությամբ կարող ենք ընդգծել, որ Սյունիքում ֆուտբոլ կա։ Նախորդ շաբաթ Երևանում էր Պորտուգալիայի հավաքականի լեգենդար ֆուտբոլիստ Լուիշ Ֆիգուն։ Մադրիդի Ռեալի եւ կատալոնական Բարսելոնայի նախկին կիսապաշտպանը դարձել է մեր գործընկեր, հայկական Digitain ընկերության բրենդի դեսպանը։ Ճանաչողական այցը շատ հագեցած էր։ Ֆիգուն նախ պատասխանեց բազմաթիվ հարցերի, ապա ցուցադրեց իր բարձր խաղային որակները ցուցադրական ֆուտբոլային հանդիպման ընթացքում։ Ճանաչելի դարձնենք Հայաստանը եւ սիրենք մեր ֆուտբոլը։ Եթերում կորներներ։ Եթերում կորներ։